Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ։ Եթերում ձեր փաստաբանը հաւorthashարի հերթական թողարկումն է։ Այսօր մենք խոսելու ենք էլեկտրական ավտոմեքենաների հետ կապված вороշակի իրավահակարկավորումների մասին։ Մեր հյուրերն են Հայաստանի Հանրապետության Շրջակա միջավայրի նախարարության Ռազմավարական քաղաքականության վարչության պետ Լուսինե Ավետիսյանը եւ նույն վարչության պետի տեղակալ Արթուր Ղավալյանը։ Բարև ձեզ։ Բարգելի հյուրեր, սկսենք։ Մեր թեման այքն է՝ կնարգումը հենց բնապահպանական տեսանկյունից, եւ առաջին հարցս հետեւյալն է։ Էլեկտրական մեխանաների շահագործումը նպաստում է, ասովորաբար, վնասակար արտանետումների ակասեցմանը նovascular-սման կամ կլիմայ փոփոխության դեմ պայքարի ար, արդյունավետությունը արդ եւ իհարկե կարելի է, կարել է շարունակել եւ այդ տեսանկյունից իհարկե այսօր աշխարհը ձգտում է, աշխար է ավելի շատ ունենալ էլեկտրակայան, ավտոմեքենաներ եւ առաջատարն են այս առումով սկանդինավյան երկրները, ԱՄՆ-ն եւ այլ երկրներ իմ հարցը հետեւյալումն է եթե Երկրները, որոնք ավելի շատ տարներին թածկում ավելացրել են էլեկտրական մեքենաների խանակը, արդյոք արձանագրել են շրջակա միջավայրի բարելավման, փոփոխության հետ կապված այսպիսի վիճակ ցուցանիշներ։ Կարող ենք այդ մասին այսօր խոսել ուրիշների օրինակի վրա։ Թե դեռ վախը։ Խնդրեմ։ Կարծում եմ Եթե անգամ, այսպես ասած, չլինի օրինակ թվային օրինակներով, թե ինչքան է կրճատվել, ամեն դեպքում բնականաբար չի ավելացվել այդ աвтоտվացության մակարդակը։ Այսինքն այսօր, եթե ներմուծվում է, օրինակ, վերեն Հայաստանի Հանրապետություն, եթե էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոց է ներմուծվում, բնականաբար դա ներմուծվում է ոչ այլ բեն շարժիչով կամ բենզինային շարժիչով տրանսպորտային միջոցի փոխարեն։ Այդքանով արդեն իսկ արտանետումները են լինի։ Այսինքն եթե անգամ մենք չգրանցենք որ դրանք նվազում են հաստատ դրա հաշվին չեն ավելանում։ Այսինքն աուտոտավացիա մակարդակը այդ այս այդ ճ압ով առնվազն չի ավելանա առանց այդպես past-ի իհարկե արդյունքում հին մեքենաները մաշվացությամ դուրս կգան եւ այլն որոշակի առումով նաեւ կնվազի եւ մնականաբար իինչքան տոկոսային հարաբերակցությունը բարձր լինի տրանսպորտային միջոցների այնքան աճատվածության մակարդակն իջափով կնվազի քնվազի շատ բարի։ Եթե մենք անդրադառնում ենք ընդհանրապես էլեկտրական մեխանաների հետ կապված բնապահպանական եւ տնտեսական, հա, այսպես շահին, օգուտին, կարող ենք արդյոք ասել, որ էլեկտրական մեխանաների արտադրությունը կամ հավաքը, կամ ներմուծումը որն է ավելի եկ, թե էկոլոգիապես, թե տնտեսապես ը արդյունավետ պետության համար եւ քանի որ այսօր մենք խոսում ենք ընդհանրապես էլեկտրական ավտոմեքենաների մասին հայաստանի հանրապետությունում առավել եւս մեր հաղորդումներ վիրված է այդ հարցերին ես նաեւ այսպես հիշեցի որ 1972 թվականին առաջին էլեկտրական մեքենան հայաստանի հանրապետությունում կարծես թե ծորս է արվել ստեղծել եւ ինչքանով կարող ենք այդ աղերսները անցկաստել այսօրվա էլեկտրական մեքենայի ընդհանուր կոնցեպտի հետ շատ շա կատալոգորձվելու կարիք կա։ Մենք կարող ենք այդ բազան օգտագործել մեզանում զարգացնել, թե բոլորովին այլ կոնցեպտով է այսօր աշխատում։ Եվ ես ինձ հիշում եմ, որ այդ հոտվածը կարթում է 72 թվականին, Իլոն Մասկը ընդհանուրը մեկ տարեկան է եղել եւ կարծես թե նաեւ այստեղ շատ դրական բազա են կունեցել։ Հանդրեմ։ Բազա է գապացը որք չի ժողովել գոնի, քանի որ արաճ էլեկտրոմոբիլը արաճ էլեկտրոմոբիլը ստեղծվել է երաշցանով եւ երաշցանի բազայի հիմնան վրա եւ հիմա չկա արդեն ընդհանրապես ավտոբերեյշնից անդ շարժ բազան։ Բայց կարծում եմ որոշակի փորում արդեն սկսելու համար բնականաբար ավելի ծանր դուկլինի քանի որ ավելի շատ արժեք է ստեղծվի երկրում եւ կամանա երկրում ն կտակների էլեկտրոմոբիլի առումով հա մեր համար լավագույնը իսկ մեկ երբ որ կունենանք սեփական արտադության էլեկտրոմոբիլ կամ գոնե սակայն երկում հավակված եք դրում։ Իսկ արտադրությունն է։ Երևի ընդհանուրը հարցս էս պահին, նայ վայ հայաստանի մասով արտադրությունն է ավելի շահեկան, թե մեր պարագայում հիմա նայում եմ երևի թե ներկրումը, բայց երևի թե յուրաքանչյուր պետության համար որպես վերշնատն պատակ երևի թե ավելի և էկոլոգիապես եւ տնտեսապես ավելի շահեկան կլինի արտադրությունը կամ հավակը, չգիտեմ։ Ну, եթե աշխատենք որ բնապահպանության ինքնին գլոբալ հակոց ընդհանուր արտանետումները այդ միասին, եթե ինչու մեխանի արտան արտադրվելու այլ երկրում եւ արտանետվելու այդ վնասակար միացումները ոտքամջուր երկիր մոլորակ, կարծում եմ շատ մեծ տարբերություն չկա թե կոնկրետ որ երկրից ահբուրը ի եղավ։ Համամիտ։ Մհմ։ Եվ դրանիցներով կուզենայինք որ գոնե մի փոքր արտադրություն ունենայինք իարք։ Երևի ժամանակի ընթացքում այդ արտադրությունն էլ հնարավոր կլինի եւ խոսելով իրավական հարցերի մասին, հա, ժամանակի ընթացքում նայել եմ տարբեր պետությունների փորձը միացյալ թակավորությունից, ոսած միջև Թուրքիա, դրանց ղեկավարումները բավականին տարբեր են եւ արդեն ավելի էսպես ենթաշերտերը, եթե նայենք, տարբեր հարցեր են ղեկավարում, ոսած նրանից, որ կոնկրետ ժամանակա հատված են սահմանում բենզինի եւ դիզելային վառելիքով տոմեխինաների ներմուծման արքելքի հետ կապված նույն անգլիան կամ ենթակառուցվածքների հզորացման հետ կապված մի խոսքով դրանց շրջանակը բավականին լայն է а եւ մեզանում մեր օրենսդրությունը կցանկանայի ծեր գնահատականը լսել, որովհետեւ հանդիպելեմ նույն տեխնիկական անվտանգության հետ կայաների տեխնիկական անվտանգության հետ կապված կարգավորումներ կան որոշակի եւ իհարկե ամենակարևոր փոփոխությունները, որ 2019 թվականից սկսած շարունակվում են դա ժամանակավոր ազգային ԱՀ-ից ազատումն է եւ մաքսատուրքերից եւ այս առումով կցանկանային նշել հենց վերջին փոփոխությունը, որը որ էլեկտրական շարժի ներով տրանսպորտային միջոցների ներմուծման մաքսատուրքերի վճարման համար բավականին այսպես քվոտա է սահմանվել եւ դրանք այս թվականի համար 7000 դն և հաջորդ տարի դա 8000 դն։ Այ խնդրում եմ պրակտիկ փորձենք այս մասին խոսել։ Առաջին հայացքից շատ ծարծ է։ 7000 եւ 8000 ավտոմեքենաներ կարող են առանց մաքսատուրքի ներմուծալ։ Արդյոք էլեկտրոմոբիլների բոլոր տեսակներին է սահմերում, սահավերաբերում, ներողություն եմ խնդրում, կա որոշակի տարբերություն թե ոչ, կարծում եմ իհարկե այթե օրենքում չկա վերապահում, յերմիթե բոլոր տեսակներին է վերաբերում եւ յատամ շրջանակներում էլ որոշակի կարքավորումներ կա, խնդրում եմ այդ մասին ասեք, եւ եթե կարելի է նաեւ ընդհանուր դաշտի իրավա-կարքավորման հետագազարկացումները, եթե տեսանելի ենes բahin, նաեւ դրա մասին հուսանք։ Աշնա կալություն։ Ուրեմն ուղղակի նշենք, որ իրոք ինչպես նշեցիք, 19 թվականի երկրորդ կիսամյակի մեզ մոտ տրվեց այդ արտոնությունը, տրվեց օրենստրությամբ հարկային օրենսգրքով ավելացված արժեքի հարկից, այլ այդ ժամանակ եւս ՀԱՏՄ-ի մաքսատուրքի արտոնությունը ի զրոյական այդ դրույքաչափը եւս գործում էր եւ բավական մեծ արդյունք գրանցեցինք մեկ այդ 1.5 տարվա ընթացքում, եթե կարելի է թվերով կարող ենք անգամ փաստել, որ այսինքն 19 թվականին մենք եթե ունեցել ենք նո արտոնությունը մտնելուց հետո 668 տրանսպորտային էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցի ներմուծում Հայաստանի Հանրապետության արդեն 21 թվականին արժանագրել են 6645 տրանսպորտային միջոց։ Ինչպես նշեցիք, իրոք այստեղ մեզ դերուներ նաև հենց այս մաքսատուրքի չափը որովհետեւ ինչի փոքր ու շատավ այս 22 թվականից մենք մեծ մտավախություն ունենք որ միայն ավելացված արժեքի հարկով այդքան մեծ խրախուսանք կարող է չդիտարկվել որովհետեւ գայթակղի չեր լինի ներմուծումը որ որոշակի մտավախություն կա որ կարող է դա այդ դանդաղել տեմպերը իհարկե մենք համոզված ենք որ այս 7000 կվոտան որը տrwում է 22 թվականի համար առողջությամբ կսпарվի։ Իհարկե մեր արտոնությունը վերաբերում է որ շատ տեսակի տրանսպորտային միջոց դրանք մոպեդներն են կամ այլ տեսակի մեքենաները, իսկ մաքսատուրքը վերաբերվում է M1-M2-ը հա տեսակի տրանսպորտային միջոցներին, դրանք մարդատար տրանսպորտային միջոցներն են և այնուհանդերթ եւ այս քվոտան այդ 7000 չա հենց վերաբերում է այդ չափի այսինքն մոպեդների եւ մյուս տրանսպորտային միջոցների mass-ով համանափակում չկա Եվ, հա, դա կարծում եմ, եւ մի կարելի է չեմ սխալվում, ամսվա վերջնոր ուժի մեջ կմտնի այս մաքսատուրքի դրույքաչափը։ Հա, մարտի 17-ի որոշումն է ելել, եւ հրա հարակումից 10-ը հետո պետք է մտներ ուժի մեջ։ Այս մոնատիպ ավտոմեքենա պետք է արագացներ, ոչ թե հաջորդ տարվա վերջ, հա, ֆաստորեն պետք է այդ գնումը կատարեն, որպեսզի այդ քվոտան իրենց վերաբերի։ Հա, եւ հաջորդ տարի 8000 մեքենայի քվոտա է տրված Հայաստանի համար համեմատության համար եթե դիտարկենք այլ երկրներին, այլ ատոմը երկրներին բավական քանակ համամասնորեն ավելի, հա, լավ է դրված մեզ համար։ Շատ բարի։ Ենթակառուցվածքների զարգացման շարքերն հետ կապված է գովрасնեմ իրականում ծան վորոդն է, որը ենթակառուցվածքների զարգացման համար առջեժտը հիմնականում էլեկտրոմոբիլների արկայացում հարցային արտունյան նախագծի առաջին նախագծի մշակման փուլում այդ հարցը շատ էր առաջանում թե մենք ճույց կարող ենք դիսկաուռման կայաններ, ի՞նչպես ժամանակ Հայաստանում կար 8 դիսկաուռման կայան, որից երեքը Երևանում էր։ Ինչպես են կարողանալ հետագա մապովվել զարգացումը Եվալինյան, որ փորձում ենք համոզել մեր ընդդիմախոսներին, որ էլեկտրոմոբիլների արկայության դեպքում այդ ենթակառուցվածքները շուկայական մեխանիզմով իրենք իրենց կզարգանան եւ երկու տարների փորձ ցույց տվեց, որ նիմ տասնապատիկից մի, մի քիչ ավել քանակով հավերժներից կորմականները բավականին մեծ ընդգրկում ունի հաստանապետություն տարածքում օրականից լիցքավորման կայաների հետ կապված կարծես թե առաջին այսպես խոչընդոտը խոչընդոտը հայ սպարողի կոմից կամ բարրօրթի կոմից դայն է որ որտեղ եմ լիցքավորելու եթե ինչ-որ անհարմար տեղում եմ գտնվում հա որտեղ դա պետք է լինի սեփական եթե օրինակ մարդը ապրում է բարձրահարկ բազմամբնակարան շենքում եւ բնակվում է վերին հարկերում Ինչպես է լինելու դա, օրնագիշերային ժամին է խորտրվում լիցքավորել։ Ինչպես է այս հարցը լուծվելու մեք։ Երկրորդը հարմարվողական հարմարավետության տեսանկյունից եթե նայենք լիցքավորման процеսը։ Երկրորդը լիցքավորման կայանների քարտեզագրումը։ Մենք գիտենք, որ ինչպես նաև դուք նշեցիք 2021 թվականին 66645 ավտոմեքենա է, հա ինձ ավելի տվյալներ չգիտեմ։ Նույնությամբ է, թե ոչ, նաև ցույց եմ հնարավոր չեմ ցույց տեմ սա հետաքրքիր է, է արդյոք ամբողջ Հայաստանում որովհետեւ կարծես թե այդ կայաների 리스կավորման կայաների թիվը բավականին աճել է մոտ 100, հա, նշվում է այսպիսի թիվ։ Նրանք հավասարաչափ աշխված են ամբողջ հանրապետության տարածքում։ Այդա հաշվի առնել թե ո՞չ, ենթադրենք Ահ Երևանից միջև որտեղ կարող են գնալ ու այդ խնդիրը ունենալ, չունենալ, ի՞նչ պարբերականությամ կարող ենք հանդիպել այդ 리սկավորման կայանները եւ քարտեզագրումը պետության կողմից ինչ վեց գիտեմ, որ հասարակական կազմակերպություններ կան առանձին տեսակավորողներ, դա անում են electro carism a plug a-m-o-v, հա կարելի է հանդիպել այդ տվյալներին, որքանով են իրենց շուտ փոփոխում այս տվյալները, որովհետև կարծես թե բավականին արագ տեմպերով այդ գայաների տիպը ավելանում է այդ դիսկաուռմակայանների տիպը արդեն երևի ավելի քան 100 է, որը միաժամանակ կարող է իսկաուռել 150 եւ ավելի մեքենաներ, այսինքն շատ դիսկաուռմակայաններ ունեն 1-ից ավելի իսկաուռման հարավորություն։ Երեկանում հստակիվ է հիմա շատ դժվարն է ընել, որտեւ եթե ամեն օր է փոխուն գալիս, ասել active-ը ընդնում է դիսկաուռմակայանների, ծրագրման տեղադրման գործընթացը կարտեզագրում նախատեսվում է իրականացવող ծրագիրս 1-ում իրականացնել եւ արգակորцоակայաների mm -hmm. առանձին կարտեզագրում եւ ռիսկառման կայաների պանջի կարտեզագրում այսինքն որտեղ որ մասերում որ, yeah. որ ամայքներում կարելի է դրածիչ կայաններ դադրել եւ ինչ-որ իսկառման կայաններ հարակավելի դանդաղ տարածածունը ժեցի մեծ է հայաստանի բոլոր մարզերում կան իսկառման կայաններ այո մեխանի մարզի որոշակի տարածաշրջան տարածաշրջաններ մի քիչ թույլ են գաւորված հասած ասենց ասեմ որ այն կյունիկի մարզը տաթևից գորսից անգամ դեռ դեռևս չկալիս քարոմանկայան գեր էկանոկին գերակոնիկի մարզի արաբերան մասը ըլի փոքր ճարկատ է իսկ արմայականներով Իսկ մնացած ներողություն խնդրում եմ հաթելու համար հաշվի առնվել է արդյոք մարզի մեծությունը եւ այնտեղ քանի կայաններ կան կան ասենք մյուս մարզի համեմատությամբ որը ավելի փոքր է թե դերևս նման սկզբունքը չի գիրաց։ Դերևս շը որտեղ է իսկ կարման կայանները դադրվել են կամ հասարակական գազի կապիտուների կոմից տարբեր միջազգային դորերի կոմից իրենց որոշվում մի վառմանքների այդ կացած որոշման արդյունքում եւ հիմա սկսուել է տեղադրել մասշտաբային կերտությունների գործը նո պնականաբար մասշտաբային կերտությունները շահ գրկրված տեղադ են տեղադրել այնպեսի բarium, որը որ հագեցված չ է դիսկորմականերով եւ կունենան հաճախորդ։ Կարծում եմ՝ մոտ ԱՊԳ-ում այնք կարկից ասկվացում կունենանք դիսկորմականերոն, որ այդ խնդիրը արդեն չի առաջանա։ Շատ բարի եմ հիշեցնեմ ես ես ռադիո լսողներին որ այսօր ձեր փաստաբան հաղորդաշարի եթերում մենք խոսում ենք, ենք էլեկտրական մեխանիկաների, ավտոմեքենաների հետ կապված իրավական կարգավորումների մասին եւ վերջին փոփոխությունների վերաբերյալ։ Այդ համատեքստում մեր հյուրներն են ներողություն շրջակա միջավայրի նախարարության ռազմավարական քաղաքականության վարչության պետ Լուսինե Ավետիսյանը եւ նրա ասիսան պետի տեղեկալ Արտուր Ղավալյան։ Այսպես է մի հարց։ Շրջակա միջավայրի նախարարությունը այս ոլորտում իրականացրել է եւ եւս թ շարունակաբար իրականացնում է ծրագրեր եւ դրանցից են օրինակ էլեկտրական, տրանսպորտային միջոցների շarjոնակության հնարավորությունների, հիմնման տեխնիկայի հետ կապված, տեխնիկական energetics-ի խորհթwidehatական աջակցության mass-ով կամ Ա, Հայաստանում անցում դեպի էլեկտրոմոբիլների այդ ծրագրի կոմպոնենտների mass-ին կարող ենք խոսել այս պահին շրջակա միջավայրի նախարարությունը հարցյունը իրականացնում է նմանատիպ ծրագրեր թե ոչ եւ ունենում եք արդյոք այդ հետադարձ կապը ինչքանով է դնպաստում այս ոլորտում քաղաքականության փոփոխության հետ կապված այո այդ ծրագրերը իրականացնում են նշպած, այդ առաջին ծեր նշված ծրագիրը իրականացնում է մեր աշխաջակ միջավայր նախարարության բնապահպանական ծրագրերի գրասենյակի կող իրականացման գրասենյակի կողմից ինքնունի մի քանի կոմպոնենտներ եւ կարեւորագույն բաղադրիչներից այ, մեկն այ, է հենց <PO> որ կարող է հիմնական դառնալ այդ փաստաթուղթը։ Իհարկե իր մեջ ներառումն ունի նրար այլ կոմպոնենտներ, հենց մեկ էլեկտրական մեխանաների ձեռք բերում եւ այլն, բայց այնուհանդերձ այդ ծրագրերը հիմնականում ուղղված են այն բոլոր գնահատումներին թե կապված 리스կավորման կանաների հետ, թե մեքենաների ներմուծման, այսինքն այդ ամբողջ համալիր գնահատումը նախատեսվում անել այդ ցրագրերի շրջանակներում համատրելով մի եւ միջազգային փորձի հետ, այսինքն ընդհանուր առմամբ համապարփակ վերլուծություն պետք է իրականացվի որը կարծում եմ շատ կարևոր կլինի եւ որի հիմն վրա եւ մեր հետական քաղաքականությունը ուղված կլինի ոչ միայն այս արտոնություններով պայմանավորված արդյունքների հիմն վրա, այլ նաեւ այդ համալիր գնահատումների հաս շատ բարի դա շատ կարևոր է եւ կարծում եմ իսկապես այդ համալիր ամփոփումը համալիր պատկերը ունենալը արդեն ցույց կտա նաեւ հետագա իրավակարգավորումների համար ինչ պետք է կարգավորվի կոնկրետ շատ լավ էլեկտրական ավտոմեքենաների հետ կապված այս պարողի կոմինց տարբեր այսպես այդ ազոտությունների կամ հարցադրումների սոցհարցումների article-ում նշվել են այսպես որպես առավելություն մի քանի կոմպոնենտ դրանցից մեկը գինն է հարկերի հետ կապված այդ արտոնյալ ություններ, նկայանման, ցախսելից կառուցման, ցախսերը, սպասարկման ցախսերը եւ սպասարկման ցանցը։ Հետաձգքիրքի որ դրանք նշվել են որպես արտոնություններ, բայց օրինագինը նշվել է եւ որպես թերություն, եւ որպես ավելություն։ Կարծես չի գիտեմ, երբ ավելի շատ ագրգիր կազմակերպությունների կոմիտեներ այսա տվյալները ներկայացվել, ավելությունները ավելի շատ են, քան բացասական կողմերը։ Ինչ հետաձգքիր դուք ինքներդ նմանատիպ գնահատումներ անցկացնում եք եւ, որպես, և, որպես, և, որպես, և, որպես, և որպես, գիտեմ, <git> միգուցե <-i -n -2> ինչ-որ ծրագրերի էլի շրջանակներում, արդյոք այս խնդիրները լիովին ուղղությամբ ինչ-պիսի քայլեր են իրականացվում, որովհետեւ սա շատ կարևոր է հաշվի առնելով, որ օրինակ ես ինքս էլեկտրոմոբիլ եմ ցանկանում գնել, բայց մտածում եմ, ի՞նչ խնդիրներ կարող եմ ունենալ, օրինակ ավտոմեքենան օրինա� վարելու ընթացքում, տեխնիկական սպասարկման հետ կապված, արդյոք շուկան այսպես նույն ձևով է գործելու, ի՞նչ սովորական բենզին է 29 petroleum-um եւ alın ավտոմեքենաների վարելու դեպքում մեկ խնդիր։ Երկրորդը լիցկավորման, հա, եթե ես առաջին հարկում եմ բնակում, կարծես թե խնդիր չի, ես կմիացնեմ այդ ավտոմեքենան, բայց եթե բարձր հարկում եմ ապրում, իհարկեեմ դա իրականացնելու։ Այս տեխնիկական մանր խնդիրներ են, բայց որոնք կարող են խոչընդոտ լինել։ Ինչպիսին պետք է լինի, արդյոք այս բոլոր խնդիրները այդ նույն համալիր ուսումնասիրման քարտեզագրման արտուքում կարող են ավելի պրակտիկայից չկտրված լուծումներ առաջարկել։ Դիսկաուռման խնդրին հետ կապված իրականում հարցը ի՞նչն է այս կանշանակություն, ցանկացած հարցum կարելի է տեխնիկական բազանորտի դա է։ Բազանտային կետ ունենալ եւ անձնական սեփական իսկաուռման սարգով իսկաուռել մեխանան ու ցանկալի եմ։ Բնակի դեպքում հնարավոր էս քննիչի լինի։ Այսինքն ավտոթեմատը հա տեղանում։ Բնակում կամ քանա տեղում հնարավոր է ավագի հոսանքի բաշիջկետ ունենալ եւ շուրջերկրած շատ քիչ ավ 리스կավորման կետեր եմ տեսել։ Միգուցե ես չեմ տեսել։ Բավական շատ են։ Բավական շատ են քանա տեղերում եւ այլն։ Անհրաժեշտ է քանա տեղերում եւ այլն։ Չեմ ասում հոկտեմբերսի համար տեղադրված հյուրանոցների բրեստոաների բակերում եւ այլն կանները բայց քննիրը բարձրագետ կապիտալիական ուժում ասում չկա ու ցանկալի է որ մեր քաղաքացինի մեծ մասը իր մեխանիզմակավորումը սեփական ռիսկավորիչով եւ հիմնականում ճիշրային ժամերին որը ցանկալի երկու առումով նախ ավելի եժան էլեկտր энерգիայի ճիշրային ժամերին եւ մենք որպես էլեկտր энерգիա արտադրող երկիր մեր ատոմային հաշվին ունենք ջրային ժամերին էլեկտր энерգիայի սպառման ապահովման քննիրը Ես virkli amar babakanin qarewore vor artadravats vosank'a sparvi. Այսինքն դա տեսապես արթարացված է նախ։ Այո, այս դա արթարացված է, եթե հաշվենք սպասարկման ծախսերը, շահագործման ծախսերը, եթե մի քանի, ասենք հա կոնկրետ բանը չնշելով, ասեմ, եկավ էլեկտրոմոբիլը ունի ոչ 100 անգամ ավելի քաշ դետալներ, քան սովորական ավտոմեքենան։ Այո, ավտոմեքենան ինչը վեր, ինչը վերում է նաև տեխնիկական պակաս անգամ մեքենայի կապացակին։ այո։ եւ դրա հետ միասին նա բան շատ շատ նա զավումը զրոյն havasarացնում՝ յուղերի եւ անից աճերը, որը որ էլի ձեռնտու է երկու առումով, թե ծասային, թե շրջակա միջավայրին վնաս պատճառող արդեն mass-ը, ոմանք դերանգ ավտոմատիկներ են, որոնք օգտագործելուց հետո շատ քիչ է որ վերամշակում կա վնասազերծում են եւ դրանց օգտագործման կանխումը արդեն գողվելի։

Ժանլյով, ես հիշում եմ, որ միջազգային իրադարձությունների հետևելով, Օխագի COP 26-ի շրջանակներում եւս նշվեց այս էլեկտրոմոբիլների տարածման, ինչքան նար վեր աշխատրի մակարդակում, ք, թե ներմուծման, թե արտադրության ընդհանուր կոնցեպտը այն է, որ հնարավորին չափ անցնել էլեկտրոմոբիլների, հա։ Եթե այսպես նայում ենք, մենք նայավ անձնական օգտագործման տրանսպորտային միջոցից, ավելի լայն գալիս ենք հանրային տրանսպորտի։ Խնդրում եմ ներկայացրեք, որտեվ որքան տեղի Հայաստանում եւս այդ երևի դեռ լոկալ, բայց ծրագրեր են առաջարկվում կամ իրականացվում հանրային տրանսպորտի էլեկտրոֆիկացման ուղությամբ։ Ինչpisին էք տեսնում եւ ինչ քայլեր են արդեն նախաձեռնվել այսօր։ Դե իհարկե նոսենք, որ դա այսինքն համայնքների իրավասության դաշտում է գտնվում այս հարցը, իրող պետք է համայնքները եւս սինենք աշխատեն այդ որպես ձեռք բերելու ուղությամբ տրանսպարտի վերջերս արտուրը մասնակցել էր Գյումրիում կայացած քննարկման, կը միկուցենք ավելի մանրամասն ներկայացվի, որ այսինքն օժանդակությունը առաջարկվում Հայաստանի Հանրապետությանը մասնավորապես Գյումրի եւ Վանաձոր քաղաքներին համագործակցության շրջանակներում եւ միկուց է եւ իրենք դառնան առաջին հանրային տրանսպորտ ունեցող էլեկտրական շարժիչով հանրային տրանսպորտ ունեցող քաղաքները շատ լավ գցա։ Եթե կարելի ավելի հարամասներ քանցրենք, հա։ Խոսքը կայուն քանաշկարավարում դաշինք ծրագրի շրջանակներում իրականացող միջոցառումների մասին է, որն իրականացում է Եվրոմիցյան կողմից Գյումրի Վանաձոր քաղաքներին՝ տարբեր ուղղորդներում աջակցություն դրամադրելու շրջանակներում նախատեսվում է ծրագրի շրջանակներում յուրաքանչյուր համայնքին Վանաձորի Գյումրի համայնքին տրամադրել 5 էլեկտրական ավտոբուս նրա մակայն երթևեկությունը կազմակերպելու համար։ Երևան քաղաքային ինք այո, յուրական ծրույլնինք, երրորդ մասին նրա ուծի լիսկար մակայաների, թատրում եւ այլն։ Տարբերաբար կարծում եմ պիտի որ ավարտվածն են գնումներ եւ համապատասխան աշխատանքները եւ ինչքան ինչքան թեակ եմ Երևանի քաղաքապետանի եւս աշխատանքներ տան ու հետ ուղցանք, բայց ավելի շոշափելի արդյունքը արդեն ունենք Հայաստանի երկրորդ քաղաքներում ունենանք մի շատ արդեն առաջին էլեկտրո էլեկտրոքանավտոբուս ունեցող համայնքները ինչը շատ ողջունելի եւ ուրախալի եմ իր համար։ Շատ ողջունելի եւ այս առումով Քաղաքապետարանի մասով հիշեցի, որ վերջերս Քաղաքապետրանը նշել էր, որ Երևանը կլինի հետիոտների եւ էլեկտրոմոբիլների քաղաք։ Ինչքանով ենք մենք արդեն նայավ սպարոգի տեսանկյունից, հա, սպարոգ ինչքանով է այսօր պատրաստ ցովորական ավտոմեքենան փոխարինելու էլեկտրոմոբիլին, որտեւ տարբեր խնդրում էլ, հա, նաեւ սոցիալական մեդիա եւ այլ այդ հանդիպումների թրեյնը մինգների ծրաջանակներում այս ինֆորմացիան ամեն դեպքում հասանելի է թե որքանով է մեր հանրությունը պատրաստ իհարկե թվերը դեռևս այնքան էլ շատ, շատ չեն բայց խոսում են իրենց աճի մեջ ի՞նչ է կարծում արդյոք մոտ է այդ կոնսեպտը որ Երևանը կլինի նաեվ հետիոտների եւ էլեկտրոմոբիլների քաղաք։ Գուցե շատ մոտ չէ իրականում եթե ռեալ գնահատենք որը փետը ունենք մեծ ավտոմոբիլային բազա է այսօր Հայաստանում բենզինային շարժիչով եւ գազով աշխատող տրանսպորտային միջոցները, բայց այնուհանդերս այն տենդենս է, որ ունենք կարող է չም կարող ասել շատ մեծ, բայց այնուհանդերս քայլեր են ուղված դրան։ ԵՒ, և մենք գնից էինք խոսում իր, իրապես, այսինքն էլեկտրամոբիլները համեմատած մի շարժիչով աշխատող տրանսպորտային միջոցներ իրենց գնային առմով թանկ են, բայց այս արտոնությունները հնարավորություն են տալիս դրանք այսպես ասած կոմպենսացնելու եւ շահավետ դարձնելու։ Այսինքն ակնհայտերը մեր գնահատականներ, այսինքն այս փոփորձը իրապես ցույց տվեց, որ այս արտոնությունը, եթե չլիներ, մենք չէինք կարող ունենալ նման դեք հայելերով առաջընթաց այս ոլորտում։ Այո, արտոնությունները բավականին վիճակապ է։ Իսկ հավասարեցնում են, գինը դա նիման է նմանաների մասով, այսինքն շատ տարբեր է կախված մոդելից, շատ տարբեր է այնուհանդերձ ինքը մեծ հնարավորություն է ընձեռում, որտիսի թե կուս միջին այն գնային արմով միջին դ էլեկտրական տրանսպորտային միջոցը ներգրվի Հայաստան։ Շատ բարի։ Այս թեմայի շրջանակներում երևի թե փորձ են կամփոփել մերձვიցը շատ կարևոր է այն աշխատանքը, որը արվում է շրջական միջավայրի նախարարության կոմիտե՝ նախապայմաններ ստեղծելով եւ շատ կարևոր է նաև այն որ փողկապակցված է հենց էլեկտրական մեխանաների <th>փոփոնների կառավարումը, հա, եթե կարելի <բաք> այս թեմայի մասին <բաք> այս առումով իջխորանալը, որտեղ մեր հաղորդումը արդեն ավարտվում է, չենք կարող տարբեր ենթաշերտներ մտնել, այս առումով փոփոնների կառավարման պատրաստենք մենք <բաք> էլեկտրական մեխանաների mass-ով ունենալու ինչ որ նախ հիմք, platform, աշխատանքի դեդերևս վաղի այս մասին խոսել հիմնականը խնդիրը վերաբերում է մարդկոցներին այդ մարդկոցների օկտահանմանը խնդիրը վերաբերում Եվ ինչպես գիտեք, մենք ունենք ստանդարտ պորտավորություն, որ այդ, պետք է արտադրողի inline-ած պատասխանատվության համակարգը ներդրվի Հայաստանի Հանրապետությունում։ Այո, այո, այս համաձայնագրի շրջանակներում է այս պորտավորությունը։ Մենք պետք է առնվազն օրենսդրության մակարդակով ոչ 24 տվական մոդարքենք Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը եւ հենց այդ շրջանակներում է նախատեսումը, որ հենց այս մարդկոցների օկտահանումը իրականացվի։ Այսինքն կփորձենք այդ պատասխանատվության համակարգին ներդր Map, ինչ որ ծնայ մյուս թափոնները, այս կարևոր մի հատ առանձին ինքը Բաղադրիջ պետք է լինի այդ համակարգի մեջ, այս մասով եւս ունենանք, կարծում եմ, հույս ունեն որ կկարգավորենք այս հարցը եւս օրը շատ բարի շատ լավ եւ ձեր երևի թե հաղորդման վերջում խորուրդը այն անձանց ովքեր վարում են հա կամ ցանկանում են ներմուծել էլեկտրական ավտոմեքենա, ի՞նչ քայլերի հետամուտ լինեն, հետևեն այդ փոփոխություններին, թե ուղղակի առաջիններից մեկը լինեն, որ այդ քվոտայի շրջանակներում տեղավորվում այս եւ միուս տարիների ընթացքում, եւ ի՞նչ աղբյուրներից կարող են նաեւ օգտվել, որպեսզի իմանան լիցկա լիցկավորման կայանների կամ սպասարկման, չի դեմ ընդհանուր opatկեր որտեղ կարելի ունենալ տեղեկացված լինելու համար ցուց թեորեստրական լինի եւ եթե չկա այդ ամբողջը մեկում գոնե մի քանի ուղղություններով նշենք որ պարզապես ապահովենք դրանց նախարարության կողմով բարբերաբար մենք հրաապարակում ենք բոլոր փոփոխությունները են եւ օրենսդրական այս եւ այսինքն տեղեկատվության Facebook նախարարության Facebook-յան էջով եւս կան նաեւ մասնակիտացված էջեր որոնք վարում են այդ այսինքն տեղեկատվությունը ազատ է եւ լիցկավորման կանաների մասով ինչպես նշեցինք կան հավելվածներ հատուկ որոնք հնարավորություն են տալիս is արդեն հողումների միջոցով աիցելը եւ տեսնել թե որտեղ ինչ տեսակի լիցքավորման կայաններ կան կախված իրենց հյուրությունից, լիցքավորման արագությունից եւ այլն, այսինքն ինֆորմացիան բավական հասանելի է բոլոր շերտերին եւ չեմ կարծում, որ ուղակի պետք է շտապել, կարծում եմ կվոտայով հասնելու համար։ Հասկանալը։ Շատ բարի, շատ շնորհակալություն եմ հայտնում արգելի հյուրեր այսօրվա։ Իվ, մեր ալելու, եւ մեր հաղորդմանը հյուրեն կանելու եւ արայժե տեղեկատվությունը տրամադրելու համար կարծում եմ այս հաղորդման ավարտին եւ հաղորդումից հետո շատերը ցանկանան ծերկ վերելեք էլեկտրոմոբիլ, եթե տատանվում էին իրենց որոշման մեջ եւ հիշեցնեմ մեր հարգելի ռադիո լսողներին, որ այսօր ձեր փաստաբան հաղորդաշարի եթերում մենք խոսում ենք էլեկտրոմոբիլների հետ կապված իրավական կարգավորումների մասին մեր հյուրերն էին հաշրջակամիջավայրի նախարարության ռազմավարական քաղաքականության վարչության պետ եւ պետի տեղակալ լուսինե անվետիսյան ու արտուր խավալյանը շնորհակալություն ցտեսություն